Այս հրապարակում մարդիկ սովետական իշխանությունից նախ պահանջեցին մաքուր օդ, հետո դադարեցնել հայրենակիցների ջարդերը և վերադարձնել Ղարաբաղը, հետո մայրենի լեզվի իրավունքներ և ազատ խոսք, հետո արդեն անկախություն և այդ բոլորը միաժամանակ. Մեկ դարձած բազմահազար հայերը այդ ամենի միջով անցան Ղարաբաղ կոմիտեի հետ, Ղարաբաղ, որովհետև Ղարաբաղը հայերի համար ամենացավոտ հարցն էր։ Կարողա տպավորություն ստեղծվի, որ ոչինչի վրա ստեղծվեց միատիչոր Ղարաբաղ կոմիտեի, իրականում այդպես չի։ Ղարաբաղի հարցը դեռ խորհրդային միությունում Ստալինի օրոք բարձրացրել է Հարությունովը, առաջի քարտուղարը։ Սովետական Հայաստանի ղեկավարներից Անտոն Քոչինյանը իր հուշերում գրում է, որ 1945 թվականին, երբ հայրենադարձության մի մեծ նոր խոսք էր սպասվում Հայաստան, իր նախորդը Գրիգորի Հարությունովը նամակ է գրում պետության ղեկավար Ստալինին Լեռնային Ղարաբաղը Հայաստանին վերադարձնելու և այնտեղ սփյուռքահայ հայրենադարձներին բնակեցնելու համար։ Ի վերջո չի ստացվում։ Ամեն դեպքում Կրեմլի համար, որը 1920-ականների սկզբին Նախիջևանն ու Ղարաբաղը գծել էր սովետական Ադրբեջանի կազմում, այնքան էլ մեծ տարբերություն չկար։ Խրուշչովի ժամանակ շատ մարդիկ զբաղվեցին Ղարաբաղի հարցով, այստեղ մի հատ մի կազմակերպություն էլ ստեղծվել էր, որտեղ Սարգիս Մուրադյանն էր, Պարուչ Սևակը և էլի մարդիկ կային, որոնք հավաքում էին ստորագրություններ, և մոտ 30,000 ստորագրություն հավաքեցին Ղարաբաղցիների, որ իրանք ուզում են միանան Հայաստանի, այսինքն բազմաթիվ այդպիսի աշխատանքներ էին գնում։ Բրեժնևի ժամանակ նույնիսկ ունիկալ մտքեր առաջացան, որ կարելի է Գալինայի դուստրի միջոցով որոշ փողային հարցեր լուծելով կազմակերպել, որ Բրեժնևը ստորագրի և Ղարաբաղը տա Հայաստանի։ Անտոն Քոչինյանի հուշերից էլ պարզ է դառնում, որ Բրեժնևի ժամանակ 1966 թվականին բավական մոտ էր Ղարաբաղի վերադարձը Հայաստանին, Մոսկվան անգամ նախնական ինչ-ինչ ծրագրեր էր սկսում։ Բայց Բրեժնևի արձակուրդում եղած ժամանակ խանգարեց սովետական պաշտոնյաններից այն ժամանակ մյուս ամենաազդեցիկը, Միխայիլ Սուսլովը, և Ադրբեջանում ղեկավար նշանակվեց Հեյդար Ալիևը, սրանով շատ բան է ասված։ Գալինա Բրեժնևայի միջոցով 3 միլիոն դոլարով Ղարաբաղը գնելու տարբերակի մշակման խմբում էին նաև Սփյուռքից Եղիշե Պատրիարքը և սփյուռքահայ մի շատ հայտնի գործարար։ Եղիշե Պատրիարքը արդեն չկա, իսկ գործարարի անունը հրապարակելու համաձայնություն դեռևս չունենք։ Ունենալու պես խոստանում ենք մի առանձին հաղորդում այդ մասին։ Մեր այսօրվա թեման Ղարաբաղ կոմիտեի ստեղծումն է 1988 թվականին։ Սովետական պետության ղեկավար Միխայիլ Գորբաչովի 1985 թվականից սկսած պերեստրոյկայի և գլասնոսի քաղաքականության տարիներն էին, հայտարարված էր նոր քաղաքական մտածելակերպի կուրսը։ 1987 թվականի ապրիլից Հայաստանում և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում սկսվել էր ստորագրահավաք Լեռնային Ղարաբաղը Հայաստանի հետ վերամիավորելու պահանջով։ 1987-ի աշնանը Երևանում կազմակերպվում են բնապահպանական հանրահավաքներ։ 88-ի փետրվարի առաջին կեսին հանրահավաքներ են սկսվում Լեռնային Ղարաբաղում։ 1988 թվականի փետրվարի 18-ին բնապահպանական ցույց է տեղի ունենում Աբովյանի կենսաքիմիական գործարանում։ Փետրվարի 19-ից սկսվում են հանրահավաքները Երևանում։ 1988-ի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզխորհրդի արտահերտ նստաշրջանը որոշում է դիմել Մոսկվային, Ղարաբաղը խորհրդային Ադրբեջանի կազմից հանելու և Հայաստանի կազմ ընդգրկելու համար։ Փետրվարի 21-ին կենտրոնական «Պրավդա» և «Իզվեստիա» թերթերը ծայրահեղականներ ու ազգային ամուլներ են անվանում երևանյան ցույցերի կազմակերպիչներին։ Բազմահազարանոց հանրահավաքները և գործադուլները Երևանում դառնում են ամենօրյա։ Փետրվարի 25-ին արդեն հանրապետության բոլոր խոշոր գործարանները միացել էին գործադուլին։ Փետրվարի 26-ին Գորբաչովը Կրեմլում ընդունում է Սիլվա Կապուտիկյանին ու Զորի Բալայանին։ Նույն երեկոյան Գորբաչովը հեռուստատեսությամբ հայտարարում է, որ բարձրացված հարցը քննարկվելու է։ Հանրահավաքը Երևանում ծրվում է։ Փետրվարի 27-ին և 28-ին Սումգայիթում հայկական ջարդեր են տեղի ունենում։ Ի նշան բողոքի մարդիկ փորձում են վերադառնալ օպերայի հրապարակ, բայց սովետական զորքն արդեն գրավել էր այն։ Հայտարարվում է Ղարաբաղ կոմիտեի ստեղծումը։ Դեռ Ղարաբաղ կոմիտեն որպես Ղարաբաղ կոմիտե ձևավորված չէր, բայց արդեն Իգոր Մուրադյանի հետ միասին հայտնվել էին տարբեր մարդիկ, որոնք աշխատում էին այս ուղղությամբ։
Iarăși, așa շատ կարևոր դեր էր կատարում Զորի Բալայանը, որը շատ էր կապված Իգոր Մուրադյանի հետ եւ Իգոր Մուրադյանը անընդհատ խորհրդակցում էր Զորի Բալայանի հետ Ղարաբաղի կարծով։ Հայտնվեց երյակ, որին ես ծանոթ չէի, ծանոթացա Իգրենց տանը, երբ որ քննարկում էինք առաջի հանրավակները անել թե ոչ, այդ երյակը դա Աշոտ Մանուչարյանն էր, Համբարձում Գալստյանը եւ Ալեքսան Հակոբյանն էր։ Իրենց երաշխավորել էր եւ ծանոթացրել էր Իգոր Մուրադյանի հետ Մկրտչյան Արթուրը, հետագայում Գերագույն խորհրդի նախագահ Ղարաբաղի։ Այդ ժամանակ արդեն Սամսոնը Ղազարյան երևաց։ Հետագայում, երբ որ հանրահավաքները սկսվեցին, մի քանի անգամ Ղարաբաղ կոմիտեի ստեղծելու առաջարկություններ եղան, շատ տարբեր մարտիկ մտան, երբ որ արդեն ավելի լրջացան հանրահավաքները, հրապարակում առաջարկություններ եղան, ով մտնի Ղարաբաղ կոմիտե։ Վերջնական ցուցակը, որ կազմվեց, պաստորեն Ռաֆայել Ղազարյանը մտավ, ինքը փայլուն ելույթ ունեցավ հանրահավաքի ժամանակ հայնասիրական, եւ դա պատճառ հանդիսացավ, որ իրան առաջարկեցին Ղարաբաղ կոմիտեի մեջ։ Վանո Սիրադեղյանը հայտնվեց, Վանո Սիրադեղյանին, եթե ես ճիշտ եմ հիշում, երաշխավորում էր Սամսոնը Ղազարյան։ Ես չէի ճանաչում Վանո Սիրադեղյանին, ինձ ասեց, որ շատ լավ գրող է։ Մայիսի սկզբին Իգոր Մուրադյանը առանց տեղյակ պահելու Ղարաբաղ կոմիտեի մյուս անդամներին հրավիրեց հանրահավաք, եւ որտեղ բավականին ոչ կորեկտ խոսեց, այսինքն ոչ կորեկտը նա կոչ էր անում ադրբեջանցիների դեմ, բավականին ատելության մի ատալիկ բարձրացնելով, որ եթե պետք է կճարտենք, վանկանենք, այն ժամանակ մենք գտնում ենք, որ դա սխալ ուղղություն է, որտեղ խորհրդային միությունն ինձ կուզենա, որ մեր մեջ լինի կամ կրոնական, կամ էթնիկական կռիվ, ուրիշ ոչինչ, մեզ պետք է խնդիրը ձևակերպել որպես ազատության, ազգերի ինքնորոշման խնդիր, որպեսզի ընկալվեր աշխարհի կողմից, որպեսզի մենք դաշնակիցներ ունենայինք, եւ դա բողոք առաջացրեց Իգոր Մուրադյանի դեմ, մենք համեցինք Ղարաբաղ կոմիտեից Իգոր Մուրադյանին, Իգոր Մուրադյանը այն ժամանակ կոչվում էր Ղարաբաղ կոմիտեի նախագահ։ Մենք արդեն վախեցած, որ մեկի ձեռքը որ իշխանությունը ստալի, ինքը սկսում է չարաշահել, որոշեցինք, որ ղեկավար չլինի Ղարաբաղ կոմիտեի, չնայած առանց գործերը համակարգել հնարավոր չէ։ Եվ ավտոմատիկորեն դա իմ վրա ինչ որ դրվեց, միջև որ հետո պաշտոնապես դարձրեցին ինձ համակարգող։ Իմ նպատակներ եւ մեր բոլորի նպատակներ, որ Ղարաբաղ կոմիտե մտնեն հաջողակ մարդիկ, այսինքն գիտեք ինչ, ամեն մի շարժման հեղափոխության ժամանակ բազմաթիվ մարդիկ, որոնք որ ոչ մի հաջողության չեն հասել հասարակությունում, ոնց որ վրեժ լուծեն հասարակությունից, եւ իրենց ներքին էմոցիոնալ պորտկումը ոչ այնքան ստեղծագործական, այն ինչքան վրեժ լուծելու եւ ինքնադրսեւորման միջոցով։ Դա համար ես առաջարկում եմ, որ հաջողակ մարդիկ լինեն, որոնք արդեն հասարակությունում ինչ-որ մի արդյունքի հասել են։ Այդ ժամանակ Համբարձում Գալստյանը առաջարկեց Լևոն Տեր-Պետրոսյանի թեկնածությունը։ Լևոն Տեր-Պետրոսյանն եկավ մեր տուն, ես իր հետ խոսեցի, ես էլ հավանեցի եւ գտա, որ ինքը գիտքարտուղարն է, դոկտորականը պաշտպանած, այսինքն գտա բավականին եւ հայրենասեր եւ պրագմատիկ, իսկ պրագմատիզմը շատ կարեւոր է, որ էմոցիաների հետեւից Սարոյանին պես չգնայ։ Իմ կողմից ես առաջարկություն արեցի Բաբկեն Արաքցյանին, ամբիոնի վարիչ էր, շատ լուրջ մաթեմատիկոս, նախորդ տարիներում ինքը իր հետ կապված եղել։ Դավիթ Վարդանյանը լավագույն ֆիզիկոսներից էր համասարանի, այսինքն էլի հաջողակ մարդ, հայրենասեր եւ պրագմատիկ, այսինքն իրատեսական հատկություններ ունեցող։ Եվ վերջնականորեն ձևավորվեց այդ 11 հոգանոց Ղարաբաղ կոմիտե։ Բաբկեն Արարքցյան, մասնագիտության մաթեմատիկոս, մինչև շարժումը Երևանի պետհամալսարանի դասախոս։ Համբարձում Գալստյան, պատմաբան, մինչև շարժումը Ակադեմիայի ազգագրության ինստիտուտի գիտաշխատող։ Սամվել Գևորգյան, բանասեր, մինչև շարժումը հեռուստալրագրող։ Ալեքսան Հակոբյան, պատմաբան, մինչև շարժումը Ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի գիտաշխատող։ Ռաֆայել Ղազարյան, ֆիզիկոս, ակադեմիկոս, մինչև շարժումը Ակադեմիայի ֆիզիկայի ինստիտուտի մասնաճյուղի գիտաշխատող։ Սամսոն Ղազարյան, պատմաբան, մինչև շարժումն աշխատում էր Սեբաստացի կրթօջախում։ Աշոտ Մանուչարյան, ֆիզիկոս, մինչև շարժումը Սեբաստացի կրթօջախի ուսմասպար։ Վազգեն Մանուկյան, մաթեմատիկոս, մինչև շարժումը Երևանի պետհամալսարանի դասախոս։ Վանո Սիրադեղյան, բանասեր, մինչև շարժումը հրապարակել էր Կիրակի և ծանր լույս գրքերը։ Դավիթ Վարդանյան, ֆիզիկոս, մինչև շարժումը Երևանի պետհամալսարանի դասախոս։ Լևոն Տեր-Պետրոսյան, արևելագետ, մինչև շարժումը Մատենադարանի գիտքարտուղար։
1987 թվականին 14 տարվա բանտարկությունից ու աքսորից հետո Երևան վերադարձավ Պարուհի Հայրիկյանը քաղաքական գործունեություն ծավալեց եւ 1988-ի գարնանը արտաքսվեց Միացյալ Նահանգներ։ Նույն 1988 թվականի մայիսի 28-ին սովետական բոլոր տարիների պատմության մեջ չլսված բան տեղի ունեցավ այստեղ։ Նշվեց անկախության տոնը, հայկական առաջին հանրապետության հիմնադրման 70-րդ տարեդարձը։ Ես հիմա նկատում եմ այստեղ դրոշակներ, եռագույն դրոշակ։ Մենք էլ չվախենանք պարզելու Հայաստանի Հանրապետության դրոշը, չվախենանք ոչինչ ճշմարիտ ասելու, որովհետև պրովոկացիաներից ոչ թե մենք պիտի վախենանք, այլ պրովոկացիա անողը։ Որ իրավապահները կարգադրել են իսկույն հանել դրոշները, այմ ական Մովսես Գորգիսյանն էլ պատասխանել է, չի լինի, արդեն արմատ է տվել։ Եթե մենք այսօր այստեղ ենք, մենք այսօր ողջունում ենք Հայաստանի Հանրապետության ստեղծման 70-ամյակը, ամենից առաջ պետք է Արամ Մանուկյանի հիշել այդ հայկական ռոք պետականության հիմնադրին։ Ամենասկզբից, երբ որ փետրվարյան ցույցերը մենք անելու ենք, ես Պարուհի Հայրիկյանին հանդիպեցի, երկուսով խոսեցինք, ասի նաև Պարուհի Հայրիկյան։ Նպատակը, որովհետև ես ինքս անկախական եմ, նպատակը վերջում անկախությունը լինելու է, բայց եթե մենք հիմա ժողովրդի մոտ անկախության դրոշի բանով գնանք, անկախության հարցերով գնանք, ապա մենք հարվածի տակ ենք գցում ամբողջ հարաբերական շարժումը, և հետո մեր մարդիկ էլ պետք աստիճան բարձրանան, տեսնեն, որ այս ձևով չստացվեց, այսինքն հասունանա հասարակությունն էլ, որ գա անկախության գաղափարին, ասում են դու աստիճանների գագաթին դրոշով կանգնացես, մենք ժողովրդի հետ աստիճան բարձրանում ենք այդ գաղափարին անկախության։ Եվ մեր մեջ ներքին պայմանավորվածությունը կար, Պարուհին իհարկե շատ համարձակ ձևով անկախության հարցը դնում էր, քարոզում էր, բայց մենք ամեն ինչ անում էինք, որպեսզի դիստանցված լինի Ղարաբաղյան շարժումը և անկախության շարժումը։ Այսօրում Ղարաբաղ կոմիտեում մի զգալի մասը ընդհանրապես դեմ էր անկախության, ինձ ես ձեր պրոբլեմ ունեի Ղարաբաղ կոմիտեի անդամներին համոզելու, բավականին երկար ժամանակ Սամսոն Ղազարյանը կամ Լևոն Տեր-Պետրոսյանը կողմել չէին այդ գաղափարին։ Սովետական թերթերը Հայաստանում ընթացող շարժման մասին լռում էին, իսկ եթե խոսում էին խիստ բացասական պիտակներով ու քննադատաբար։ Թվաթարագուժը պատահի, թատերական հրապարակում նացիոնալիստական պաստառներով ու դաշնակցական հանրապետության դրոշներով կանգնած պատանիները կմեծանան, կյանքից շատ բան կհասկանան ու կանից են սատիշնեին Ղարաբաղը։ Սակայն համարձակներ կային, հայտնվեցին առաջին ընդհատակյա պարբերականները։ Մոսկվայից եկած թղթակիցների ժողովուրդը մեղմ ասած հետ էր ուղարկում։ Давай, ընդունում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանի հետ վերամիավորելու որոշում։ Հունիսի 17-ին սովետական Ադրբեջանի գերագույն խորհուրդը անընդունելի է համարում միավորման որոշումը։ Հուլիսի 12-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի խորհուրդը որոշում է մարզը դուրս բերել Ադրբեջանի կազմից։ Հուլիսի 18-ին ԽՍՀՄ գերագույն խորհուրդը լղիմը համարում է Ադրբեջանի անբաժանելի մաս։ Мы же собираемся с вами жить в одной стране. Մենք ախր շարունակելու ենք ապրել այս երկում, ինձ մի անգամ հայերից նամակ բերեց, թե հարցը չլուծեք, կգնանք Ավստրալիա։ Հուլիսի 26-ին Արկադի Վոլսկին նշանակվում է Կրեմլի հատուկ ներկայացուցիչ մարզում։ Նոյեմբերի 7-ի շքերթը Երևանի Լենինի հրապարակում սոցիալիստական հեղափոխության տոնի փոխարեն վերածվում է համաժողովրդական շարժման հանրահավաքի։ Այդ հարցերը, այդ խնդիրները լուծենք, պետք է միասին միասնական ուժով գործենք։ Եվ ես կոչ եմ անում ձեզ, եկեք խելամիտ լինենք այդ հարցում, և միասին միամուրժերով կպայքարենք մեր դիղձերի կատարման համար։ Մի րոպե, ես ուզում եմ ձեզ սրտան շնորհավորել այսօրվա տոնի կապակցությամբ։
Հաջողում եմ խելամիտ լինել, կազմակերպված լինել։ Եկեք այսօր, դուք այսօր կանգնեցիք այստեղ, ձեր կարծիքը հայտնեցիք մեկ անգամ ևս, մենք դա ընդունում ենք, բայց եկեք այն շարունակենք։ Եկեք մենք մինչև վերջ մեր դեմոնստրացիան վերջացնենք և հետագայում մեր ձեզ հետ միասին բոլոր հարցերով կզբաղենք։ Եկեք, վերջացնենք այդ բանը, վերջացնենք, ես խնդրում եմ ձեզ կարգ ու կանոն սահմանել այսօր, կարգ ու կանոն սահմանել, դա մեզ պատիվ չի բերում։ Հաջողություն եմ տեսականում, դավայտե։ Հասկացանք, այն գերներ, հասկացանք, լսեցինք ձեզ, հասկացանք և բոլոր հարցերը կնայեն ձեզ, հասկացանք, ես ձեզ խոսք եմ տալիս, որ բոլոր հարցերով նայ մինչև հիմա նույնպես էլ հետագայում կզբաղենք ձեզ հետ միասին և կհասնեք մեր նպատակին։ Հաջողություն եմ տեսանկանում, ես ձեզ հավաստիացնում ենք, որ մենք ամեն ինչ կանենք, ինչ որ մեզնից կախված է, մեր պարտքը մենք կատարենք մեր ժողովրդի առաջ։ Մենք մեր պարտքը կկատարենք ժողովրդի առաջ, ես ձեզ հավաստիացնում եմ։ Հաջողություն ձեզ։ Ձեզ հետ իմում կոմիտեից Վազգեն Մանուկյանը, պետք է ճիշտ հասկանալ, մեր հարցի սրությունը ուղված է Մոսկվայի դեմ, որտև Մոսկվան է այդ հարցը լուծելու։ Ընկեր Գորբաչովը պետք է հասկանա, և մեր ղեկավարության պարտականությունը այդ բանը նրան հասկացնել, Ղարաբաղի հարցը մերժում են ձևականորեն սահմանադրության սահմանափակումներով։ Եթե մի մարզ 5 անգամ խախտում է սահմանադրությունը, ուրեմն այդ սահմանադրությունը բանի պետք չէ։ Իսկ այժմ, դուք գիտեք, ձեր ետևից գալիս են ծուցարանների նոր շարքեր, որոնք բոլոր ներկրում են ահա այսպիսի պաստառներ, այսպիսի դրոշներ, և նրանք նույնպես պետք է անցնեն այս հրապարակով, ուստի խնդրում եմ այժմ մեկ մարդու պես, սա Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի խնդրանքն է, մեկ մարդու պես մեր կոչերով, Արցախ միացում կոչերով շարժվել դեպի օպերայի հրապարակ, որտեղ մենք կշարունակենք մեր միտինգը։ Միացում! Միացում! Ղարաբաղ կոմիտեի հեղինակությունն աճում էր, գործը շատանում։ Երբ որ Ղարաբաղ կոմիտեում առաջացավ մեծ պրոբլեմ, այսինքն ոմանք նույնիսկ ես դուրս կգամ, եթե նոր անգամ մեր բերեք, ինչի մասնում։ Ես գնացի կոմպրոմիսի, մենք ձևակերպեցինք, որ եկեք մենք ընդունենք իրենց Ղարաբաղ կոմիտեի անդամ, բայց թող լինեն գաղտնի անդամներ, խորհրդակցական ձայնով, երբեմն մենք կհրավիրենք մասնակցելու, այսինքն եթե արդարոց դեպքեր լինեն, գոնե Ղարաբաղ կոմիտեն կունենա թաքնված մի մաս, որը կշարունակի պայքարը, եթե ձերբակալեն կամ գնդակարեն կամ չեմ ամի չանեն։ Այդպիսով Ղարաբաղ կոմիտեն ունեցավ 5 գաղտնի անդամ. Երչանիկ Աբգարյան, Ալբերտ Բաղդասարյան, Ավետիք Իշխանյան, Դավիթ Շահնազարյան, Արշակ Սադոյան։ Հետո վերջում պարզվեց, որ ճիշտ են կարել։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին Հայաստանը ցնցվում է ուժգին երկրաշարժից, զոհեր, վիրավորներ, աբեր։ Դեկտեմբերի 10-ին Հայաստան է ժամանում Սովետական Միության ղեկավար Միխայել Գորբաչովը։ Շատ ծանր վիճակ էր հոգեկան և Ղարաբաղ կոմիտեի շարժման անդամների ամբողջ մեր ժողովրդի մոտ։ Ղարաբաղ կոմիտեի որոշ անդամներ մեկնեցին Սպիտակ, Գյումրի, այդ երկրաշարժի գոտում աշխատանքներ կոորդինացնելու համար։ Մենք սկսեցինք համագործակցել կառավարության հետ նաև, որտեղ այդ այն հարցերն էին, որ ոչ թե կառավարության դեմ ենք ուղված, կուզենայինք կառավարության հետ միասին այն հնարավորությունները, որ մենք ունենք մարդկանց մեր հետևից տանելու, օգտագործվել է դրա համար։
եթե դուք հիշում եք, այդ ժամանակ հատուկ դրություն էր Հայաստանում, Մակաշովն էր ղեկավարում, Պարետը, չէ՞, Պարետ էր կոչվում այն ժամանակ, թե ինչ, բայց Մակաշովն էր, մենք գրողների միությունում ենք, մեր շտաբը գրողների միությունում էր, ու ինչ-որ եկան ձերբակալեցին, ճիշտ ասած ինձ համար այնքան էլ հասկանալի չէր, ինչու այդ պահին էց ձերբակալեցին։ Գրողների միության շենքում ձերբակալվում են կոմիտեականներից հինգը՝ Արարքսյանը, Գևորքյանը, Հակոբյանը, Մանուկյանը, Վերպետրոսյանը, առաջիկա շաբաթների նաև մյուսները, մի մասը բանտարկվում է Մոսկվայի Մատրոսկայա Տիշինա, մյուս մասը Բուտիրկա բանտում։ Ղարաբաղ կոմիտեի անդամները մեղադրվում էին հասարակական կարգը խախտող զանգվածային գործողություններ կազմակերպելու, հետագայում նաև ազգամիջյան թշնամանք հրահրելու մեջ։ Բանդում նստած արդեն հասկացվում էր, որ հասկանալի էր, որ ազատություն ուշ թե շուտ լինելու, որտեղ այն պրոցեսը, որ սկսվեց խորհրդային միությունում, բերելու էր դրան։ Կոմիտեականների ձերբակալությամբ շարժումը ամենևին չի մարում։ Դեկտեմբերի 12-ին Օպերայի հրապարակում հանրահավաք է հրավիրում Մաշտոց միավորումը կոմիտեի գաղտնի անդամների հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանն այդպես էլ դրական պատասխան չտվեց իր խոսնակի միջոցով փոխանցած մեր խնդրանքին մասնակցել Ղարաբաղ կոմիտեի մասին հաղորդմանը։ 1989 թվականի մայիսի վերջերին Ղարաբաղ կոմիտեի ազատ արձակված անդամներին ժողովուրդը Երևանում դիմավորում է որպես հերոսների, հետագայում նրանց մեծ մասը գերագույն խորհրդի ընտրություններում կհաղթի կոմունիստներին։ Այսպիսի սցենար կուզենար Գորբաչովը։ Գորբաչովը այդ խնդրի առջև էր դրած, կամ ինքը պետք է Ղարաբաղ կոմիտեն գնդակարեր, տանկերով մտներ, այդ ցույցերը ոչնչացներ, բայց այդ դեպքում ինքը կորցնելու էր այն ամեն ինչ, ինչ որ ուզում էր արևմուտքից ստանալ, եւ կարող էր սկզբունքը լինել այդ դատը։ Ինքը այդ քայլը չարեց, հենց այդ քայլը չարեց, ամբողջ խորհրդային միությունը հասկացավ, որ արդեն ամեն ինչ կարելի է, եւ այդ պահից խորհրդային միությունում սկսվեցին այն մեծ հանրահավաքները, արդեն համարձակ ձևով բոլորը գնացին իրենց ճանապարհով։ Ինչու կոմիտեն ձերբակալվեց եւ հենց այդ օրերին, եւ արդյոք Անդրեյ Սախարովի կոմիտեականների ընտանիքների ու ժողովրդի արևմուտքում բարձրացրած աղմուկներ նրանց ազատման պատճառը այստեղ Երևանում, չգիտեմ։ Հետագայում, երբ որ ես արդեն վարչապետ էի, Գետաշենի վրա, որ հարձակումը սկսվեց խորհրդային միության բանակի, ես Գորբաչովին հանդիպեցի առանձին, մենք 1.5 ժամ իրար հետ խոսում ենք, եւ 1.5 ժամվա ընթացքում ինքը 3 անգամ հիշացրեց, ասաց երկրաշարժ ժամանակ ես եկել էի Գյումրի, եւ ասում եմ կնոջս վիրավորում էիք եւ ինչ-որ բաներ էին ժողովուրդ ասում, իսկապես զարմանալի էր, որտեղ ժողովուրդը նոր կորուստներ ուներ, տասնյակ հազարավոր մարդիկ էին փաստորեն մահացել, բայց Գորբաչովին ու կնոջը որ տեսնում էին, բարձացնում էին Ղարաբաղի հարցը, ու ոնց որ թե ես կարծում եմ, որ դա նաև իր համար էմոցիոնալ նշանակություն ունեցավ նաև այդ հանգամանքը։ Հայկական ԽՍՀ դատախազությունը 1988 թվականի նոյեմբերի 11-ին կարճում է Ղարաբաղ կոմիտեի 11 անդամների եւ Խաչիկ Ստամբոլցյանի դեմ հարուցված քրեական գործը։ Այստեղ գլխավոր դատախազության արխիվում են գտնվում Ղարաբաղ կոմիտեի քրեական գործի 62 հատորները եւ մյուս նյութերը։ 61 հատորները անկախության շրջանում մի տևական ժամանակաշրջան այստեղ չէին, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի տանն էին, վերադարձվեցին 2007 թվականի վերջերին։ Ինչևէ, մտնենք ներս, մեզ մեր խնդրանքով թույլատրել են ծանոթանալ գործի նյութերին։ Գործը կարճելու որոշման հիմնավորումներն են։ Մեղադրյալները շարունակում են ազնվորեն աշխատել։ Ակահասարակական արարքներ եւ իրավախախտումներ թույլ չեն տվել։ Նրանց մի մասն ընտրվել է գերագույն խորհրդի պատգամավոր։ Քննության ընթացքում բազմաթիվ միջնորդություններ են ստացվել հասարակական, պետական, միջազգային կազմակերպություններից, ԽՍՀՄ ժողովրդական դեպուտատներից, քաղաքական, հասարակական գործիչներից։ Քրեական գործը կարճելու որոշումը ստորագրել է դատախազության հատուկ կարևորության գործերով քննիչ արդարադատության ավագ խորհրդական Աղվան Հովսեփյանը։ Ղարաբաղ կոմիտեն ավարտեց իր առաքելությունը։ Նրա անդամներն ու շարժման շատ այլ մասնակիցներ 90-ականների սկզբին տարբեր պաշտոններում դրեցին Հայաստանի 3-րդ հանրապետության առաջին հիմքերը։ Ձեր հարցին, թե նորից եթե նույնը լիներ, նույնը կանեի, իհարկե չէ, անբնական կլինի, որ մարդ նույն բաները անի, ավելի լավ կլիներ, եթե մարդը մի քանի կյանք է տրված, լավ կլիներ էապես տարբեր կյանքերով ապրի, բայց եթե կատակը մի կողմ թողնենք, հետադարձ հայացքով սկսելով
ես սխալներ գտնում եմ իմ արած մեջ, բազմաթիվ։ Կան դեպքեր, որ ես ուղղակի գտնում եմ, որ պետք էր ուրիշ ձևի անել, բայց ոնց միջև այժմ դեռ չեմ հասկացել։ Ղարաբաղյան շարժման մեջ կան մտեջեր, որոնք միջև հիմա ինձ հայտնի չեն։ Այսինքն ես գիտեմ, որ դեպքը ինչի ազդեցության տակ էր կատարվում, բայց որոշ դեպքեր կային, որոնք միջև հիմա ինձ համար բացադրելի չեն։ 1989 թվականի դեկտեմբերի 1-ին Հայաստանի Գերագույն խորհուրդը և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ազգային խորհուրդը ընդունեցին վերամիավորման մասին որոշումը։ Դա Հայաստանի անկախության հռչակագրի հիմքերից է, իսկ անկախության հռչակագիրը սահմանադրությամբ։ Ինչն էր օբյեկտիվ գնում, ինչն էր մարդկանցից կախված, բավականին դժվար է ասել, որովհետև ես հիշում եմ, Ակադեմիկոս Մերգելյան կար, մաթեմատիկոս, կարողա նոր ծերունդ լավ չճանաչի, բայց ինքը համաշխարհային մեծ դեմք էր։ Լեհաստանի դեպքերից հետո, երբ որ խորհրդային միություն, երբ որ Լեհաստանում այդ Սոլիդարնոսը փորձ կատարվեց ջարդելու, ինքը ասաց ցավոք սրտի կլինի երրորդ համաշխարհային պատերազմ, և մենք երբեք անկախ չենք լինի, ոտի տակ ենք գնալու։ Այն ինչ որ եղավ, դա հրաշք էր։ Այդ հրաշքում ինչ դերակատարություն ուներ Գորբաչովը, ինչ դերակատարություն ունեինք մենք, ինչ դերակատարություն ունեին տարբեր քաղաքական գործիչ, լինեն դա Արևմուտքի, թե Ռուսաստանի, թե Հայաստանի, և ինչ օբյեկտիվ պետք է լիներ, շատ դժվար է գնահատական դա։